Ստեղ կարևոր է, որ Հայաստանի ղեկավարները, կապ չունի օրվա կամ յուրաքանչյուր, հա, ղեկավարություն կարողանա վարել այնպիսի դիվանագիտական եւ քաղաքական երկխոսություն, որպեսզի հնարավորինս մեր շահերից բխող խաղաղություն լինի։ Եվ դա հնարավոր է, դա հնարավոր է, այսինքն այնպես չէ, որ դա անհնարին է։ Ուղղակի, այո, Նիկոլ Փաշինյանը ունի մեկ խնդիր՝ իշխանության մնալու, ինքը ամեն ձևով փորձելու է մնա իշխանության։ Բայց դա նորմալ չէ, բան։ Շատ բնական է։ Ես համարում եմ շատ բնական է, ինչ որ բան չկա, էլի Նիկոլ Փաշինյանը։ Որ ցանկացած ուժ, ով իշխանություն չի փորձում է գալ, մյուսներն են փորձում, ով իշխանությունն է փորձում է պահել։ Միանշանակ ձեզ հետ համաձայն եմ, շատ բնական է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է ամեն ձևով իր իշխանությունը պահի, հռետորաբանություն կիրառի, որ միակ մարդը, որ կարող է խաղաղություն հաստատել, դա ինքն է, իր քաղաքական ուժն է, որ բոլոր հնարավոր գործիքակազմով իրենք գնում են դրան, արդեն հաստատել են, իրենք ասում են ոչ թե խաղաղություն է լինելու, այլ խաղաղություն է, ու եթե մենք մնանք, այդ խաղաղությունը կլինի, կշարունակվի, եթե չէ, կլինի պատերազմ։